Sen miyavurner vastakel. Handipumu meknarkum e Aragorn tsanotanak mrtsogh timeri kazmerin. Sksenk Araratits. Hyureri darpasa pashtpanume hamar 28 Artyom Potapov-a. Grume Arat Armenian hens meknarkum. Pashtpanutyan voroshets aveli pars tarverak entrel, yes Atherran chkarogatsav anskatsnel arachin khagatsoghi vra its gindaka. Ավանեսյան հարված վտանգավոր է եւ չի կարողանում գրավել դարպասը գործել բանավեճերի ժամանակ ֆուտբոլային նշելով թե տեսեք որքան գերագնահատված է գեղեցիկ խաղը վտանգավոր է Էզա ինչ որոշում կկայացնի մրցավարը եւ Մանուկյանը խաղից դուրս վիճակեց ինձ տալիս բախտը բերեց այստեղ Արարատի որովհետեւ կարծես կարմիր քարտ անխուսափելի էր թվում բայց խաղից դուրս է ցույց տվել Մրցավար այլապես կարմիր քարտ կլիներ ըստ երևույթին Արարատի դարպասապային, որովհետև Էզան հասցրել էր փախցնել գնդակը։ Մեզ կրկնապատկեր է հարկավոր, որպեսզի տեսնենք կար այնտեղ արդյոք խաղից դուրս վիճակ թե ոչ։ Թեզ դրվագի համար խաղից դուրս դրեցին 0 և 4-0 հաշվով, այնպես որ այն որ նա մեկնարկային կազմում այդքան շատ չի խաղում Արչական զուտ որոշում է, որովհետև նավտանգավոր էր գոլը կա, բայց հաշվում ինչ են արձանագրի։ Տենտոնը շտապում էր արդեն տոնել գնդակը իր խփած։ Տեսնենք, կար իսկապես խաղից դուրս վիճակ այստեղ, Հակոբյանի փոխանցում եմ լավն էր և մի քանի կես մետր այժմ Կարեն Մուրադյանի փոխանցումը չի անցնում եւ վտանգավոր հակագրոհի տարբերակ կա Գալստյան փոխանցում Ալի Կարաքելյանի կարելի է գրավել դարպասը Ալանկիլյանը չի կարողանում իսկ վրա ասած Գալստյանը կարող էր անդրադարձի միջոցով գոլի հեղինակ դառնանք ապա նրանից 30-ից ավելի քիլ քիչ ֆոլ է գրանցում Մանուկյանը գրում է Արատ Արմենյան, Հակոբյան վտանգավոր է եւ հաշիվը բացված է Վիլֆրիդ Էզա, կրկին գրավում է Արարատի դարպասը, հետրիկ գավաթում եւ գոլ արդեն առաջնությունում։ Եվ նորից աշխատում է Հակոբյանի միացումը գրոհին ինչպես օրինակ։ Նրան Արցախի դեմ մրցավեճում էր փոխանցում եւ գլխի հարված Էզայի շանս չի տալիս Պոտապովին։ Ասենք ինչպես առաջացավ այս վտանգավոր պահը։ Երկուսը երկուսի դեմ էին գրոհում ձախեզրից, բայց Տենտոնը նկատեց, որ շատ տարածություն ունի իր առջևում Հակոբյանը եւ նրան մոտ գտնվող պաշտպան չկա Արարատում։ Բայց Անկարից է տեղափոխվել Հայաստան ընդամենը 1 ամիս առաջ։ Ռուդիկ Մկրտչյան շքեղ գոլի հեղինակի դառնում կրկին Ռուդիկ Մկրտչյան այս անգամ էլ ձախ ոտքով Փյունիկի դարպասի վերին անկյունը գրավեց աջ ոտքի հեռար հարվածով իսկ Արարատ Արմենիային գոլ է խփում ձախ ոտքի շքեղ հարվածով ինչի անում այս ֆուտբոլիստը հեռար հարվածների վարպետը Ասենք թե ինչպես ստեղծվեց այս իրավիճակը Իշխանյանը պայքարեց գնդակը հասավ նրա թիկունքից Ռուդիկ Մկրտչյանի եւ շատ արագ կողմնորոշվեց կիսապաշտպանը Vivaro Sport Plus-ի եթերում վերադառնում ենք կարող ենք փաստել որ դա էլ հարկա դրված էր որովհետեւ Արարատի եւ Վալաշկերտի միջև նախորդ տուրի մրցավեճում միջ այդ հետո Խոսենք, որովհետև դժվար է իհարկե օթային պայքարում հաղթել ավելի բարձրացած քաղաքացիներին, թե Մալաքյանին, թե Գալստյանին։ Տենտոն լավ փոխանցում Ֆիրմինոյին։ Ծախ ոտքով է հարվածում Ֆիրմինոն գրեթե նույն դիրքից, որտեղ է Ռուդիկ։ Շատ անznավիրաբար է պաշտպանվում Արարատը, շատ նաև տպավորիչ այն առումով, որ անդադ կարդում են մրցակցի մտահղացումները Իշխանյան կորցնում է գնդակը, վտանգավոր էր, քիչ էր մնում Էզան։ Օյանը երկու խաղացող էր նրա դեմ գտնվում այդ գոտիում, բայց առաջինը հասավ գնդակին Մկոյանը, խլում է գնդակը Մալաքյանը, պետք է ուղարկել աջ, ոչ դաթար է վերցնում։
ինքը կարող է ավարտել այս գրոհը, տանում է աջ, դե Մալաքյան կախում է դարպասապայի վրայով, բայց չի հայտնվում գնդակը դարպասում ինչպես համար արդ Արմենիայի։ Բարձից փոխանցում, հեռացնում է Պոտապովը, Խոզարյան հարված շեղեր, շատ վտանգավոր է այս ֆուտբոլիստը, ինչպես հետևենք այս գրոհին, այնտեղ կշարունակենք, վտանգավոր է և ցույց է տալիս մրցավոր, որ կարելի է շարունակել, գրոհը շարունակում է Արատ Արմենիայի, Տենտոն հարված, փրկվում է, բայց գոլ, կարողանում է Տենտոնը երկրորդ փորձից գոլ խփել և դառնում է իր թիմի երկրորդ գոլի հեղինակը, ճնշում Արատ Արմենիայի, տվեց իր արդյունքը, տեսնենք թե ինչպես ստեղծվեց գոլը, Հակոբյանը մասնակցեց, հետ փոխանցում էր կատարում, Դարբինյանը այստեղ սպասում էր, որ դարպասապահը դուրս կգա և կվերցնի գնդակը, բայց մնաց Պոտապովը իր տեղում, Ագիլան այնտեղ հենց պայքարի մեջ մտավ, եւս մեկ անգամ տեսեք թե ինչպես դա արեց, ահ ճնշեց այստեղ Դարբինյանի և Տենտոնը ավելացրեց խփելով գոլը, մեկ վարկյան, բարձրից փոխանցում և հարվածը կա, դժվարությամբ Երմակովը հեռացնում է, որոշեց ռիսկին անցմանը գնում, պաշտպանը փոխանցում ձախ Արզոյան, կա փոխանցման հնարավորություն, կատարում են այն, բայց ոչ, սա վերջին իրադարձություններ խաղի և Արատ Արմենիան կարողանում է հաղթել դերբիում Արատի դեմ և արդեն 7-րդ անգամ անընդմեջ առավելության հասնել։